Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ինչպես գիտեք, այսօր հունիսի 12-ն է եւ այսօր Բաքվում մեկնարկել է Եվրոպայի մարզական առաջին խաղերը։ Բաքուի մեկնել նաեւ գիտեք մեր պատվիրակությունը եւ այսօր խաղերի բացման պաշտոնական արարողությանը մասնակցել է մեր Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղարը։ Հայաստանի դրոշակակիրը հենց եղել է նա։ Իսկ մեր տաղավարում սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, Ղազարյան։ Նախ ինչ թարմ տեղեկություններ ունեք Բաքվից։ Թարմագույն կարելի ասել, որովհետև ամեն րոպե ինչ-որ բան փոխվում է։ Թարմագույն պետք է ասեմ, որ օրվա ընթացքում երևի մեկ ժամը ամեն ժամ ես կապնվում եմ Բաքու մեր թիմի հետ և տեղեկություններ եմ ստանում, այս դրությամբ թիմը լավ է իրանազգում, ապահով են, անվտանգ են, պետք է նաև դա փաստեմ, դա պետք է նաև ասել, բարձրաձայնել, շատ բարձր մակարդակով ընդունելություն են կազմակերպել ընդունող կողմը և անվտանգության հետ կապված բոլոր երաշխիքները, ոնց որ տրված էր, պահպանվում են։ Փաստ է, որ մենք այսօր մասնակցում ենք այս խաղերին, բայց մինչ այդ կային հակառակ կարծիքներ, որ իմաստ չունի գնալ Բաքու և բերում էին դրանց հիմնավորումները։ Հիմա մեր մասնակցությունը ինչով հիմնավորվեց։ Նախ երևի դա ոչ արդեն իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց ես միշտ ասել եմ, որ դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, պետք չէ խառնել սպորտը քաղաքականության հետ, սպորտը դա չի սիրում, և պետք է նաև ասեմ, իզուր չէր, որ միջազգային օլիմպիական կոմիտեի նախագահ և եվրոպական օլիմպիական կոմիտեի նախագահ ժամանել էին Երևան և հանդիպել էին Հայաստանյան նախագահի հետ, տալով իրենց երաշխիքները բոլոր։ Նախ պետք է հասկանանք, որ եվրոպական խաղերը դա եվրոպական խաղերն են, դա Բաքվի խաղերը չի, դա իրենց սեփականությունը չի։ Այստեղ հարցը վերաբերվում է նրան, որ իրանք որպես խաղեր առաջին անգամ են անցկացվում Եվրոպայում։ Եթե մենք պատմական ակնարկ անենք և հետ նայենք, ապա կարող ենք փաստել, որ պան աֆրիկյան խաղերը անցկացվում 1965 թվականից, ասիական, աֆրիկյան, պանամերիկյան, այո, պանամերիկյան և ասիական խաղերը 1951 թվականից, այսինքն դա այն ավանդույթն է, որը ձևակերպվել է և կազմավորվել է համապատասխան միջազգային օլիմպիական կոմիտեի և ըստ համաձայն իրենց օլիմպիական կոմիտեների համապատասխան, այսինքն պետք է նաև ասել, որ դա օլիմպիական կոմիտեի միջոցառումն է, այդպես կարելի է ասել։ Բայց խաղերը օլիմպիական չեն կոչվում և կոչումներն էլ, այդ տեղերն էլ օլիմպիական, մեդալներն էլ օլիմպիական չի կարեմը։ Այստեղ ինչ-որ ստատուսի տարբերություն կա, թե։ Գիտեք, յուրաքանչյուր մեծ միջոցառում մարզական ունի համապատասխան իր տեղը։ Եթե այլ աֆրիկյան, մենք միջ առաջ որ ասեցի, թվարկեցի, նաև Եվրոպան ունի իր առանձին խաղերը։ Ինչու է անցկացվում այդ կոնտինենտալ խաղերը, որպիսի համախմբվեն երկրները, մի շարք ուղղություններ ունի, նաև քաղաքական։ 12 թվականին Հռոմում որոշվեց, որ պետք է առաջին խաղերը անցկացվի Բաքվում։ Այո, բայց միայն առաջադրվածը Բաքուն էր, այստեղ էլ մի քիչ մտորելու բան։ Այո, ես ասեմ, որ եղել եմ նաև Հռոմում 2012 թվականի դեկտեմբերն էր, Եվրոպական օլիմպիական կոմիտեի համաժողովներ, 49 երկիր էր ընդհանուր առմամբ մասնակցում այդ համաժողովին, ես որպես պատվիրակ է Հայաստանի Հանրապետության կողմից, Օլիմպիական կոմիտեի կողմից, մեր Հայաստանի ազգային Օլիմպիական կոմիտեի 49 երկրից Հայաստանը ես հայտարարեցի, որ մենք չենք մասնակցում քվեարկությանը ընդհանրապես, 38 երկիր կողմեին, 8-ը դեմ, 2-ը 2 երկիր Օլիմպիական կոմիտեի իրանց ներկայացուցիչները ձեռնպային։ Այսինքն դա նշանակում է, այո, Բաքուն միակ երկիրներ, որը առաջադրվել էր որպես եվրոպական առաջին խաղերը անցկացնելու երկիր։ Ինչ սկզբունքով է մեր թիվը ձևավորվել։ Նախ պետք է նաև ասել, որ մենք լինելով հաղթանակած երկիր, մենք ունենք հաղթանակած բանակ, մենք պետք է նաև ապացուցենք մեր ուժը սպորտում, չքաղաքականացնելով այդ։
մենք մեր մեկնելը արդեն դա նշանակում է ձեր ասածը բայց նաև պետք է ասեմ բոլոր մարզիկները ուժեղագույն մեր մարզիկներն են 6 մարզաձևերից ինչու է 6 մարզաձև ընտրվել որտեվ մեր կարծիքով դա այն մարզաձևերն էին որտեղից մենք ակնկալում ենք մեդալներ կարծիք է ձևավորվե եւ շատ են այդ հարցը ինձ տալիս ինչու 6 ես պատասխանը տալիս եմ 6 որտեվ մեկ ակնկալում ենք այդ մարզաձևերից կոնկրետ մեդալներ բայց էլի ուժեղագույն չի ես շատ մեծ գիտակ չեմ այս մարզաձևերի բայց օրինակ Արսենը Ջոթվալակյան Արթուր Ալեքսանյան որոնք շատ նվստաբար կարող էին մեդալներ ոսկե մեդալներ մեզ բերել չեն մասնակցել գիտեք դա ֆեդերացիաներն են նախ սկսենք այդտեղից որ յուրաքանչյուր որոշում կայացրել է համապատասխան մեր ազգային ֆեդերացիաները մարզաձևերի իսկ կապված Արսեն Ջուլֆալակյանի եւ Արթուր Ալեքսանյանի չգնալու դա ուղղակի աշխարհի առաջնությունն է անցկացվելու սեպտեմբեր ամսին եւ երևի թե պատճառը դա էր որ տղաները չմեկնեցին Բաքու մտավախելով վախենալով վնասվածքներից եւ այլ այստեղ ճիշտ պետք է հասկանանք անվտանգության խնդիրը չէր այստեղ ուղղակի վնասվածքի վախն էր հա վեր խոստովանենք որ Բաքվում մրցելույթները նաև մեր մարզիկների համար ունեն հոգեբանական բարերի հաղթահարման այդպես այդ անհրաժեշտությունը հիմա մեզ համար անվտանգության բոլոր երաշխիքները ստեղծված են դուք նշեցիք բայց մրցավարական այդ հանգամանքը արդար մրցավարությունը ապահովված է ով կարող է դրա երաշխիք տալ գիտեք նաև բանակցություններ է եղել այդ հարցով եվրոպական օլիմպիական կոմիտեի նախագահի Պատրիկ Հիկեի հետ այդ երաշխիքները պետք է ասել որ տվել է եվրոպական հաշվի առնելով նախկին դեպքերը այո եվրոպական օլիմպիական կոմիտեն որը հետևելու է կոնկրետ մրցավարության հետ կապված յուրաքանչյուր հարցերի, որը կապված է Հայաստանի հավաքականի մեր մարզիկների հետ։ Ձեր նշած պաշտոնյաները, որ եկել էին Երևան, հատուկ այն նպատակով, որ ճշտեն մեր մասնակցությունը Բաքվի խաղերին։ Այո, իրենք գտնվեցին այդպես խելամիտ, որ ինքները իրանք եկան Հայաստան, հանդիպեցին եւ իրանց երաշխիքները անվտանգության ներկայացրեցին մեզ։ Մերոնք, մեր մարզիկները մեկնում են փուլերով, այսպես ասած, նկատի առում ժամանակացույցը, ով պետք է հանդես գա։ Այո, համապատասխան ժամանակացույց։ Իսկ միանգամից բոլորը չէին կարող։ Կարող էին, բայց նաև ինչու համար պետք չի, որ բոլորը այնտեղ լինեն։ Չեմ կարծում, որ այն մարզիկները, օրինակ ջուդոն կամ բրոնզկամարտը, որը մինչև 27-ը ունեն մրցաշարեր, մրցումների մեջ են, չեմ կարծում, որ իրանց պարտադիր մասնակցությունը եւ այնտեղ լինելը դա պարտադիր էր եւ նաեւ մեր կողմից երևի դա մտածված անվտանգության ապահովման մի քայլ էր, մեր մարզիկները թող մեկնեն իրանց մրցի ելույթները իրականացնեն։ Գոնե մեկ օր առաջ, հա, այդ սկզբում։ Այո, եւ հետ կան։ Պարտադիր չի, որ իրանք մինչև վերջ մնան։ Հա, մասնակիցներն են, ով մասնակցել ավարտելը, պետք է հետ կար սպասի ավարտին։ Հասկանալի է։ Ինչ նշանակություն պետք է տալ այս մրցումներին հաղթողին։ Հաղթողի համար կամ պատվավոր տեղ գրավածի համար, որպես մարզիկի, ինչ նշանակություն է ձեռք բերում։ Գիտեք, ես ուզում եմ ավելի հանգամանորեն դրանից վարկանիշային որևէ բան փոխվում է մարզիկի համար, հետագա նրա ասեմ մարզական կարիերայի վրա ինչ ազդեցություն է թողնում։ Վարկանիշ որպես ընդհանուր առմամբ, նախ որ վարկանիշի մասին խոսք գնաց, պետք է նաև ասեմ դա հանրության համար, որ իմանա, որ կան մարզաձևեր, ինչու նաև մեր մասնակցությունը ինչով է, օրինակ տեյկվոնդո մարզաձևը նա տալիս է Ռիո դե Ժանեյրո 2016 թվականի վարկանշային միավոր։ Հաղթական տեղ գրավելը թե ընդհանուր դա միավորով է։ Հա։ Որպես մարզաձև դա միավորներ են հավաքում համապատասխան։ Եթե վերցնենք նույն բրոնզկա մարտը առաջինից երրորդ տեղ գրաված
մարզիկը իրավունք է ձեռք բերում մասնակցել աշխարհի առաջնությանը։ Ըմբշամարտի հետ կապված քանի քաշային կարգերում մեր մարզիկները հանդես են գալիս, այդքան քաշային կարգերում իրավունք ունեն մասնակցելու աշխարհի առաջնությանը։ Ձյուդոյի հետ կապված ձյուդոն հանել է իր Եվրոպայի առաջնությունը եւ տեղափոխել է պատճառաբանելով որպես եվրոպական խաղեր առաջի տեղափոխել է այդ խաղերին եվրոպայի առաջնությունը ձյուդոյից չի անցկացվել այս տարի։ Հետաքրքիր է։ Մի ոչ քաղաքական կամ քաղաքականին մոտ այսպեսի պահել կա Ադրբեջանը այնքան էլ նպաստավոր մտնոլորտում չի անցկացնում այս խաղերը նկատի ունենալով եվրոպական քաղաքական լիդերների արձագանքը այս խաղերի նկատմամբ եւ հորդորները որ պետք է բոյկոտել այս խաղերը հիմա նորից այստեղ հարց առաջանում այդ դեպքում մեր մասնակցությունը այն էլ այսպեսի թիմով մասնակցությունը միգուցե նպատակահարմար չէ հաշվի առնելով զուտ այս քաղաքական հանգամը կամ այն մտնոլորտը որ տիրում է այդ երկրում այսօր։ Գիտեք, էլի երևի պետք է հանրադառնանք այդ քաղաքականությանը։ Սա եվրոպական խաղեր են եւ բնականաբար նաեւ գոյություն ունի հակապիար, որը իրականացվում է նաեւ մի շարք կազմակերպությունների եւ լրատվամիջոցների կողմից ամբողջ աշխարհում։ Ես նման տեղեկություններ չունեմ, որ բոյկոտում են եւ չեն գնում, ես փաստեր չունեմ եւ ինչքան տեղեկացված եմ, բոլորն էլ մասնակցել են։ Հա, մասնակցել են, բայց օրինակ Ադրբեջանը արգելել է մի շարք հասարակական կազմակերպությունների մասնակցությունը այս խաղերի կլուսաբանմանը լրատվամիջոցների այդ թվում, որովհետև այդ լրատվամիջոցները ժամանակին համարձակվել են քննադատել Ադրբեջան պետությանը, քաղբանտարկյալներ ունենալու հանգամանքը եւ մարդու իրավունքները ոտնահարելու ժողովրդարարությանը։ Դա բնական գործընթաց է։ Բնականաբար, որ երկիրը, որը հասկանալով չի ուզում, որ իր երկիր ներխուժեն ուժեր, որոնք հակա գործողություններ են իրականացնելու տվյալ երկրում։ Դա նորմալ քաղաքականություն է իրանց կողմից, դա իմ կարծիքով։ Շատ բարի։ Հիմա մեր առաջին ելույթը, առաջին քննությունը, եթե կարելի է այդպես արտահայտել, դա Ռոման Ալոյանն է, չէ՞։ Այո, Ռոման Ալոյանը։ Ալոյանը։ Ինչ ակնկալիք ունեք մենք այստեղ։ Ես ընդհանուր առմամբ կարող եմ ասեմ բոլոր մարզիկների մասին, որ բոլորն են պատրաստական են մրցանակային տեղեր գրավելու եւ ոսկի մեդալ գրավելու։ Ես չեմ կարող առանձնացնել որևէ մեկին, որ ակնկալում ենք միայն Իրանից, Ռոման Ալոյանից ենք սպասում, որ ինքը կկարողանա պայքարի մեջ մտնել եւ գրավել համապատասխան բարձր աստիճանը եւ բոլոր այլ մարզիկների հետ։ Իսկ մենք ունենք այդ տեղեկությունը, որ մյուսներն ովքեր մասնակցում են, ելի ուժեղ թիմերով են եկել այս խաղերին։ Այսինքն մրցակցությունը բարձր աստիճան է ունենալու։ Այո, մրցակցությունը բարձր աստիճան է ունենալու եւ մենք ընդհանուր առմամբ նայել ենք թե մարզիկներին, ենթարկել ենք անալիզի, հա, ուսումնասիրության եւ ուսումնասիրությունն է ցույց տալիս, որ մենք պատրաստական ենք բոլոր մարզիկները մեդալ գրավելու, մրցանակային տեղեր գրավելու, առավել եւս ոսկե մեդալ։ Ամենաներկայանալին ազատ ըմբշամարտն է մեր։ Ընդ որում այստեղ կան նաեւ մեզ օտարահունջ ազգանունները, ինչպես են հայտնվել այս մարզիկները՝ Մուսա Մուրտազալիև եւ Լևան Բերյանիձը։ Լևան Բերյանիձեն Վրաստանի մեր վրացի մարզիկներից է, ինքը արդեն 1 տարի է հանդես է գալիս Հայաստանի հավաքականում, ծանրակաշ է, որը որ մենք թիմում չունեինք այդ քաշը եւ մենք լրացրել ենք։ Իսկ Մուսա Մուրտազալիևը շատ երկար տարիներ է արդեն Հայաստանի հանրապետության հավաքականում է։ Հիմա մեկ անգամ եւս գանք այսօրվա օրվան, այսօր շատ կարեւոր օրը մեկնարկ կտրվում է եւ այն ակնկալիքներին, որը մենք ունենք այս մրցումներից։ Դե դա էական չէ, եթե հաշվի առնենք այն լարվածությունը, որ ընդհանրապես այս խաղերի շուրջ առաջին անգամ անցկացող ստեղծվել է։ Մենք արդեն մասնակցում ենք, դա խիզախություն է եւ դա ճիշտ է։ Այո։ Կարելի է այդպես ասել։ Միանշանակ։ Մենք արդեն մասնակցում ենք, մեր թիմը մեկնել է եւ մենք ակնկալում ենք միանշանակ ամսի 28-ին, որ երբ մեր թիմը հավաքականը կվերադառնա, մենք ակնկալում ենք բազում մեդալներ բոլոր մարզաձևերից։
Առաջին միջադեպերը արդեն գրանցվել են, թեև կարելի է դա նաև բնականոն համարել, այդքան մարդ է եկել եւ առանց միջադեպերի չէր կարող լինել։ Ավստրիական թիմի հետ պատահած երևի լսել եք, որ վրաերթի են ենթարկվել, մեզանից հեռու այդպիսի դեպքեր, որտեղ ավելի մեծ հնչեղություն կունենա, քան եթե ավստրիացիների հետ է պատահել բակ։ Ես ասեմ, յուրաքանչյուր մեծ միջոցառումների ժամանակ նման դեպքեր պատահում են եւ չեմ կարող ասեմ, որ կոնկրետ ուղակի այս պահին ֆիքսվել են երևի որոշ նման միջադեպերի հետ կապված այլ ռուսներն ուկրաինացիներն են բախվել, ասում են։ Այո, բախվել են, երեք նման բախում է եղել ռուսների եւ ուկրաինացիների։ Գիտեք, ես դա նորմալ եմ տեսնում, որտեղ յուրաքանչյուր մեծ կրկնեմ մեծ միջոցառումների ժամանակ մարզական նման պահեր լինում է։ Ուղղակի բոլորը այս պահին ֆիքսվել են եւ սպասում են ինչ է կատարվելու։ Դուք հաղորդման սկզբին նշեցիք, որ մերոնց նկատմամբ հատուկ ուշադրություն է զեղված։ Այսինքն նրանց ուղեկցում են, ուր ուզեն գնալ, գալ, մարզումներ, այդ մարզադալիչներ, հա, այդ ռեժիմի աշխատում։ Մեր թիմը ապրում է Օլիմպիական ավանում, մարզվում են տեղում, իսկ այ երբ սկսի մրցաշարերը, համապատասխան այո անվտանգությունով դառնելու են մարզադալիչներ եւ այդ ավարտենք, ինչ անակնկալ է սպասում այդ խաղերին հաղթող հայ մարզիկին, թե դեռ շուտ է այդ մասին որը բանացել։ Չեմ ուզում մի քիչ առաջ ընկնեմ այդ բոլորը, բայց հաստատ պահեստում ինչ որ բան կա միտքը։ Այո, այո, եւ բնականաբար բոլորը կիմանան, թող լինեն մեդալները, հանրությունը կիմանա դրա մասին։ Շնորհակալություն, հաջողություն մաղթենք մեր մարզիկներին պատվիրակությանը եւ այն ողջունենք այն խիզախությունը, որ մեր թիմը եւ մեր պատվիրակությունը դրսևորեց այս դեպքում։ Իսկապես պետք էր գնալ եւ ցույց տալ, որ մենք կարող ենք մի կողմ դնել այն, ինչ չի դրվում երբեմն մի կողմ։ Այսքանը։ Հարցազրույցներ եթերում այսօր մենք լսում ենք սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանին։ Հաջողություն։